Ես չգիտեի, թե ինչ է սերը։ Ի՞նչն էր այդքան շուտ ինձ քնից հանում։ Ինչո՞ւ էր երկար թվում գիշերը և ինչի՞ց էր, որ քունս չէր տանում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ոչ մի անգամ չէի քարկոծում, երբ վազում էին ձեր գիժ հորթերը մեր կանաչ-կանաչ բանջարանոցում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ուզում էի գտնել մի հնար, որ ձեր ծաղկաբույր դեզի ստվերը ամբողջ օրը մեր կտուրին մնար։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ քո տատը մեր տուն էր գալիս, շփոթվում էին սրտիս զարկերը և պոկվում էի օջախի սալից։ Բայց երբ գնացի ես հեռուները և չմոռացա նոր սիրո բոցում, տատիդ փեշերը, դեզի ստվերը, այն գիժ հորթերը բանջարանոցում, ձեր այն պարտեզը, ձեր այն ծառերը, ես նոր հասկացա առանց թախծելու, որ այդ է եղել առաջի սերը ու երբեք, երբեք չի մոռացվելու։